Սիրելի հեռուստադիտողներ, մարտի 29-ին ժամը 19:00-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը սպասվում է ֆլամենկո երաժշտության երեկո։ Իրանահայ կիթառահար Ռոմիկ Հովհաննիսյանն իր խմբով և իսպանացի կիթառահար Օսկար Գուսմանն առաջին անգամ համերգով հանդես կգան Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը։ Մեզ իհարկե կօգնի թարգմանել Լիլիթ Մնացականյանը։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Hola, hola Rujles. Buen día, buen día, buenos días. Buen día. Buen día, buenos días, hola. Buenos días. En inglés. Buenos días. Perfecto. ¿Cómo ça va? ¿Qué tal, qué tal? Aquí te просто ջներ։ Սխալ ենք գնում։ Ես ուզում եմ հասկանալ մեր իրանահայ երաժիշտը որտեղից է գտել իսպանացի երաժշտին։ Իսպանահայ երաժիշտ։ Իսպանահայ, չէ, իսպանահայ չի բայց։ Այո, եւ ինչն է ձեզ միավորել, այսպես ասած։ Ինքը 20 տարի առաջ ինքը Պարսկաստան Թեհրան համերգ եկել, ես ընդդեմ իրան ճանաչում էի, արդեն քանի ամիս առաջ որ եկել իմ իմ համերգները կազմակերպին, որ խոսային, որ ստա համերգ տնենք, ինքը պատահաբար Հայաստանում էր, իրան հանդիպեցի, խոսացինք։ Պատահաբար։ Ես չի մամ ինքը կարողացի ասեմ, որ ինքը ստա, ինքը կարծեմ համերգ ուներ Ռուսաստանի կողից եկել էր Ինջերանում։ Իրան հանդիպամ, գնացինք իր մոտիկից խոսեցինք, մեր ընկերությունը ջագից 20 տարի առաջ իրան ասան, որ ճանաչում ենք, ու դից արդեն սկսվեց, խոսացինք ու միասին կապ ստեղծանք ու որոշանք, որ միասին համերգ։ Մի համերգ եք ունենալու։ Այս ամիսի 29-ին այո, բայց նորից կրկնվելու է մի քանի ամիս հետո, կարծեմ սեպտեմբերին նորից ավելի մեծ խումբով պիտի կրկնենք այս համերգը Երևանում։ Մենք իմացանք, որ փաստորեն Հայաստանում եղել է Բեչյուրը, հետաքրքիր է ինչն է բերել Հայաստան, ինչ սեր է տածում ինքը հատկապես Հայաստանի հանդեպ։ Եվ առաջին անգամ էր թե չէ։ Nos han dicho que has estado ya en Armenia por la primera vez, como ha contado nuestro amigo de Irán. ¿Qué amor tiene hacia Armenia? ¿Qué le ha llevado a Armenia por la primera vez? ¿Nos puede contar un poco? Por supuesto. La primera vez que vine a Armenia, vine invitado por el consulado español. Bueno, nos ayudaron también la embajada en Moscú, que también hizo lo posible para ayudarnos para venir aquí. Y bueno, vine con un trío flamenco, vine con un trío de baile, cante y guitarra. Y luego pude hacer el concierto en la ópera de aquí, de Երևան։ Առաջին անգամ եկել եմ Իսպանիայի հպատոսության հրավերով, մեզ նաև օգնել է Մոսկվայում Իսպանիայի դեսպանատունը, մենք եկել ենք տրիոյով, որի մեջ ներառված էր եւ պար, եւ երգ եւ ֆլամենկոյի ոճով, եւ կարողացանք այնուհետեւ համերգ ունենալ օպերայում։ Առաջին անգամվա Հայաստան ժամանելը կապված էր այդ համերգի հետ։ Ինչ տպավորություններ կան Հայաստանից։ ¿Cuáles son las impresiones de Armenia? Me encanta, me gusta muchísimo. Es un país maravilloso por la gente, por la comida, la arquitectura también. Estuve en Garni la primera vez que vine a Armenia, aquí a Երևան, y además que me siento muy cómodo aquí. Ասեմ, որ Հայաստանը շատ է դուր գալիս, հատկապես մարդիկ, ինչպես նաև ասեմ սնունդը, ուտելիքը, ինչու՞ չէ նաև ճարտարապետություն, առաջին անգամ երբ որ ժամանել եմ Երևան, եղել եմ նաև Գառնի տաճարում։ Հետաքրքիր է, հիմա իրապես այդ մեր ժողովրդի այդ տեմպերամենտը շատ մոտ է իրար, հա, իսկապես մենք էլ ենք տենց ակտիվ, տաքարյուն, տենց ժեստերով շատ ու ջերմ նմանեցնում է ինքը։ ¿Qué tal le parece que el temperamento de armenios es parecido al temperamento de los españoles? ¿También nosotros somos cálidos, somos cordiales o cómo le parece en general? Por eso es que me siento cómodo aquí, porque creo que hay mucha similitud con la gente española por esa, digamos, calidez precisamente de la gente. Մայստրոն նշեց, որ ինքը իրեն այստեղ շատ հարմարավետ է զգում, այսպես ասած զգում է այնպես ինչպես տանը, եւ նաեւ դա է, այո, եւ մարդկանց ջերմությունն է, այդ հյուրընկալությունն է, ջերմությունն է պատճառը, որ ինքը իրեն զգում է ինչպես տանը։ Պարոն Հովհաննիսյան, դուք հաճախակ եք լինում Հայաստանում եւ համերգներով եւ առհասարակ շրջագայություններով։ Հայաստանով միշտ եկել ենք տարիներ առաջվանից, այո, բայց համերգ մոտ կարծեմ 2 ամիս առաջ էր, որ մենք ունեցանք այս նույն տեղում։
կամերային երաժշտության համերգը, բայց այն ժամանակ հենց իմ խումբովի մենակ։ Հիմա նորից Օսկար Գուսմանի հետ 29-ով համերգ ունենանք ու հույսով որ շարունակ կունենանք Հայաստանում։ Ոնց է հանրությունը սիրում է այս տեսակ երաժշտություն, ոնց է ֆլամենկո օրինակ։ Ակտիվ է, գալիս է, անդադ ուզում է որ ունենաք համերգներ, նկատել եք այդ արձագանքը։ Իմ համար շատ հետաքրքիր է այս գործերը, ես միշտ Պարսկաստանում շատ դժվար է որ ասած ֆլամենկո սիրող ընդ շատ կա, բայց քանի որ ստեղծագործը ինքս եմ ելել ասենք ամեն գործերը, այսինքն cover չի ելել ուրիշի հայտնի նվագներ, որ մարդկանց ընդ մեկ դժվար առաջներ գալիս ինձ, միշտ մտածում արդյոք օտարտեղ կլսի, բայց առաջի անգամ որ մենք ստա համերգ տվանք, իսկապես ես չիմ հավատում, այսինքն որ վերջացել է այսքան ժողովուրդ եկան, այսքան սիրացին եւ այդ լավ արձագանքը, լավ այդ շատ լավ զգացում ես փոխանցավ խումբի երեխաները, քանից իրանք Պարսկաստանից Պարսիկ են, իսկի հայ չեն, այս ջերմությունից տեսել են, իրանք ընդհանրապես արդեն չեն սիրում օտարտեղ համերգ տանել, ասում Հայաստան, հա, իսկապես հավատալի չի, բայց շատ մարդիկ շատ հավանել են ու մեր համար շատ հետաքրքիր է, որովհետև ընդհանրապես Հայաստան այդքան ֆլամենկով չէր զբաղվում։ Իրանք շատ ջազ ու դասական բանի, բայց հիմա որ sense այսքան սիրացել մեր համար շատ հաճելի է։ Ինձ հետաքրքիր է առհասարակ ֆլամենկո նմանատիպ երաժշտությունը ինչ որ ավելի բացօթյա տարածքային, ավելի երեկոյան, պարով ուղեկցվում, ավելի մի քիչ ճարտարապետական հետաքրքիր։ Հա, ճարտարապետական հետաքրքիր ինչ որ միջավայրում է լինում։ Մտածում եք ինչ որ բացօթյա նմանատիպ ֆորմատով համերգ տալու մասին։ Այդ երեք որ այնտեղ փորձ ենք անում, խոսեցինք մասին, որտեղ ինքը այդտեղ կամերային տառնոց կարծես բացօթյա տեղ ունի, որ իրանք բացատրում մասին մտածանք, այո մենք ինչպես որ դասավորվի, եթե էլի վստահ կսիրենք, քանի որ մեզ հիմա կատարած սպառախումբն էլ ավելացել այս անգամ մեր գործի, այսինքն մենք գիտարներով ու խումբով չենք, այդ բառն էլ կա, հիմա հույսով կանանք ավելի sense ճոխ մյուս անգամ համար բացօթյաում էլ կատարենք։ Իսկ կարելի է էլի որևէ կատարում լսել։ Ама что puede? ¿Quieres tocar bolerías? ¿No? Bravo. Bravo. Ինձ հետաքրքիր է, երբ մենք ամեն անգամ խոսում ենք, հա, երիտասարդներից ու երիտասարդների վերաբերմունքից։ Հիմա ստացվում է այնպես, որ Իսպանիայում ամեն երկրորդ երեխան կիթառ է կարողանում նվագել կամ ուզում է նվագել։ ¿Guitarra o toca guitarra? Bueno, eso depende también de cada familia, que tan involucrados estén en el ambiente de la música. Դա նաև կախված է ցանկացած ընտանիքից, որտեղ կախված նրանից թե այդ ընտանիքը ներգրաված է երաժշտության մեջ թե ոչ։ Այս շատ են ներգրաված օրինակ։ Hay mucha gente que está involucrada en música en España. Normalmente, bueno, depende de la región también. Por ejemplo, en Andalucía es muy común que la gente, aunque no toque un instrumento en sí, tenga metido la música, ¿no? Las palmas y la fiesta, cantar alguna letra, es muy típico. Դա նաև կախված է մարզից, այսինքն Իսպանիայի որ ինքնավար մարզի մասին է խոսքը։ Եթե խոսում ենք Անդալուսիայի մասին, բնականաբար շատերն են նվագում, բայց բացի այն, որ միգուցե չնվագեն էլ, նաև շատ ներգրավված են ընդհանուր այդ տոնական process-ին, գիտեք, որ ֆլամենկոյի ժամանակ ծափերը նաև շատ կարևոր են, կան նաև տոներ, որը ուղեկցում է նաև երաժշտությամբ եւ մարդիկ շատ ներգրաված են։ Այս դեպքում շատ կարևոր է ճիշտ ծափը։ Որն է ճիշտ ծափը իմիջիայլոց, ասենք մենք ճիշտ ծափ։ ¿Cómo tenemos que hacerlo en la forma correcta para que las palmas salgan bien? Bueno, hay muchas maneras, pero una manera muy simple, por ejemplo, sería...
1, 2, 3, 4. Դե մի բան նվագեք։ Շատ եղանակներ կան, եղանակներից մեկը ցույց տվեց, 1, 2, 3, 4 ռիթմով է գնում։ Շատ հասազնվեց։ Շնորհակալություն։ Իհարկե, ասում եմ, չգիտեմ, մեկ-մեկ բնութագրում են, հա, որպես կրքոտ երաժշտություն, իրականում երևի թե ճիշտ է ձևակերպումը, որովհետև սրա տակ ոչ թե վերկենած պարեսն է, այլ մի տեսակ լրիվ ուրիշ էմոցիաներ են։ Այստեղ անգամ մարմինը պիտի ճիշտ ասում է իրեն դրսևորի, ճիշտ շարժվի։ Կարելի է ասել, որ բացի սերը, որ լավ, ենթադրենք սիրում են, բայց ճիշտ գնահատի մեր հանրությունը, ճիշտ հասկանա ինչ երաժշտության, ինչ տեսակի երաժշտության մասին է խոսքը եւ ինչպես պետք է իրեն լսել, անգամ գրագիտություն ունենալ լսելու, կա այդպիսի բան։ Հաստատ այդ ամենակ սիրելով չի, ավելի շատ ֆլամենկոն պիտի ճանաչեն այդ ոճը, ավելի շատ ասած այդ փալմասները, որ օգտվում ենք ամեն ինչ վայելում, դրանք ամենը տեղին պիտի բարողը, պիտի ժամին, ձևին, ամեն ինչը դրանք ինչքան ավելի շատ լսում ես, կարող դու շատ սիրահար ես, որպես լսող լսես իրան հաճույք ստանաս, բայց որպես մասնակից պիտի հատ-հատը սովորես իրանց եւ զգաս իրանց։ Այո, ունենալու ենք բեմում պարող։ Այո, գադանց խումբը մեզ ավելացել է, 5 հատ գործ մեզ հետ կնվագի։ Էլ ովքեր են լինելու որպես երաժիշտ բեմում։ Մենք ես իմ խումբից հետ եմ, որ մի հատ ուրիշ գիտարիստ կա, որ հիմա Ամիրը անունը ինքը մեր տելելու է, վիոլոնիստ ունենք Փուրյան, բաս գիտարիստ ունենք Արշամը եւ մեր մի հատ հայ շատ ասած sense տաղանդով տղերքից է Արիելը, որ ինքը պերկաշենիստ է, հատ Սարա պերկաշենիստ ունենք Երևանից Արթուրին, որ ինքը պերկաշեն մեզ կօգնի, գադանց խումբը պարողները եւ Օսկար Գուսմանը մեր հետ միասին։ Գադանց խումբը 4 հոգի են լինելու իրար։ Երգ չի լինելու, չէ՞ միայն Չէ, էլեկտրոն չհասացրանք, շատ ժամը կարճ, էլեկտրի չհասնենք։ Ուիս մյուս համերգին դա կարողանանք ավելացնել։ Բայց կա նման մտքեր, որ երգիչ լինի։ Հաստատ ունենք այդ բաները, բայց ասեմ, այս անգամ որտեղ շատ կարճ էր մեր ժամանակը, օրինակ ես Մարսել ես մենակ հեռախոսով ենք ամեն ինչ դասավորել։ Մենք նոր այսօր առավոտ 5 րոպե միասին փորձ ենք արել։ Այդ բանը ուղարկենք։ Երգիչ կլինի երգիչ թե երգչուհի, թե երկուսը միասին, եթե լինի։ Այդ տիպիկի տեսնենք ում հետ կարող ենք համակերպենք այն ժամանակ որ գալու ենք Արդ չեք ունեցել դեռ որևէ մեկի հետ աշխատելու այդ Չէ, չէ, այսօր չէ։ Բայց այդ վստահելու է, հետո կարող Իսպանիայից կարող էլ վստահվելանա։ Մենք մատ հայ ունենք, որ Հայաստան էլ եկավ Լորի, ինքը շատ պրոֆեսիոնալ կարող է Լորի բայլը։ Կարող է դրա հետ հիմա հետոներում խոսենք։ Դրանք ավելի ճոխանալու է հաստատ, ավելի շատ որոշենք, եթե լավ ավել օրքեստ չամբերով էլ գործերը կանանք բեմադրենք։ Դրանք ամենը խոսքի մեջ է, որ քայլ-քայլ պիկելի, դրանք ամենը ժամ է տանում իրանց պատրաստելը, տեսնել։ Մենք մատ էլ երեք դուդուկահար մեզի ավելացավ, արտակ, որ մատ գործեր։ Համադրելի է դուդուկը։ Ես երեք մատ գործ ունեմ, որ Սեբաստիան անունով եմ ստեղծել դրան։ Այդ որպես մենք ստեից գնացած հայեր ենք էլ, մատ այդ Սեբաստիան գյուղը, որ անցյալում էլ era դրա համար, ինքը դրա մեջ երեք նվագանք, շատ սիրուն էր ելու, խնդրանք իրանից որ մեզի օգնի այս համերգի։ Դե օրինակ եղել է, որ այս համերգային ծրագիրը տանեք Իսպանիա կամ Իրան, Պարսկաստանում այս ծրագիրը մենք 8 անգամ արել եք։ Դե մենք բարձրացրել, այո, ընդ մենք ամեն ամիս 40 օր մեկ բեմ բարձրանում ենք, բայց Իսպանիա չէ, Հայաստանում էս երկրորդ անգամը կելի, մամասրայի հետ։ Հիմա հույս ունենք, որ հետոներում տարբեր քաղաքներ ու տարբեր տեղեր խոսում ենք, բայց պիտի ստացվի էլ։ Խոսալը խոսում ենք ամենի հետ, բայց պիտի իրավիճակը առաջ գա, որ կարողանանք այդ անկոտատել։ Այո։ Դե ես հաջող համերգ եմ մաղթում, չգիտեմ, տոմսերս տերևություն վաճառվում են, հա։ Ես հետի տեղյակ չեմ, կարծում սոլատ այլ է։ Արդեն։ Դե ինչ ասեմ։ Բայց կարող է կա, ես հիմա երեք ասան չեմ իմանում։ Ընտիր։ Հիմա կարող են նայեն հույսով, բայց կսիրենք, եթե տեղ կա, գան։ Ես կարծում եմ նրանք ովքեր ոգևորվեցին, հետաքրքրվեցին, վստահաբար կգտնեն, կհասկանան, ոսեր կամ վաճառքի թե չէ, դե եթե չկան, ինչ ասեմ, ուրեմն չեք հասցրել։ Եթե չկան սեպտեմբերին, կամ էլ կգնանք Իրան, կամ էլ չգիտեմ Իսպանիա, Անդալուսիա կարող եք գնալ։ Լիզ Մնացականյանին իհարկե ասենք շնորհակալություն այս պրոֆեսիոնալ թարգմանության համար։ Դուք շատ պրոֆի եք, էլի, ես այս կողքից հետևում էի ձեզ։ Ես էլ էի հետևում։ Հասկացա, որ սա ասում են լուրջ թարգմանիչի մասին է խոսքը։ Հետաքրքիր է մեր երկրում առհասարակ այս լեզուն, հա, որպես թարգմանչուհի շատ է կիրառության մեջ, շատ է պետք գալիս։ Անկեղծ ասեմ, շատ հետաքրքիր պատմություն է ինչու եմ ընտրել իսպաներենը։ Ինձ նվիրեցին մի գիրք, երբ որ ես դեռ
մանկահասակ օրիորդեի եւ գիրքը կոչվում էր Cien cuentos de leer antes de dormir։ 100 պատմված կարդալու համար նախքան քնելը, հա, եւ երբ որ համասարն էի ընդունվում, մտադիր էի դիմել անգլերեն լեզվի բաժին, շատ պատահաբար դիմացս դուրս եկավ համասարանի ռեկտորը եւ առաջարկեց դիմել իսպանական բաժին։ Երբ որ եկա տուն եւ ասեցի, որ իսպանական բաժին եմ դիմել, առաջին հարցը, որ մայրս տվեց, ասեց, բայց ինչ ես անելու իսպաներենը Հայաստանում։ Այն ժամանակ 95-96 թվականներին բնականաբար Հայաստանում ոչ մի իսպաներենով ոչինչ հնարավոր չէր անել, բայց բախտս բերեց, ժպտաց եւ ես հաջողեցի աշխատել Հայաստանի հանրային ռադիոյում երկար տարիներ որպես իսպաներեն լեզվի թարգմանիչ խմբագիր եւ դա ինձ հետագայում շատ օգնեց մի շարք տարբեր եվրոպական ծրագրերում աշխատելու եւ Իսկ այդ մշակույթը ձեզ գրավում է։ Ես առաջին օրվանից եմ սիրել Իսպանիան եւ առաջին անգամ ոտք եմ դրել Իսպանիա 2011 թվականին մարդու իրավունքների ծրագրի շրջանակում որպես թարգմանչուհի, բայց մշակույթը ինձ շատ է գերել, ինքս նաեւ ապարում եմ։ Եվ ապարել եմ երկար տարիներ։ Իրանց մշակույթը գեղեցիկ է, լավն է։ Հետո էլ ասում եք պարող է պետք, պարողն էլ կա։ Չէ, արդեն չէ։ Հիմա ուղղակի օգնում եմ պարային խմբերին ներկայացնել Հայաստան արտերկրում։ Իսկ ինչպիսին էին տպավորությունները, երբ առաջին անգամ այնտեղ եղել։ Ես սիրում եմ իսպանական ամեն ինչը։ Մարդկանց, կերակուրը, Ինչ ամենասիրելի ուտերը։ Ֆուտբոլը սիրում եք։ Ֆուտբոլը անկեղծ ասած, այդպես ֆուտբոլի մեծ ֆանատ չեմ, առաջին անգամ ֆուտբոլի դաշտ գնացել եմ պապիկիս հետ, բայց ասեմ, որ հա, դա գրավում է, հատկապես միգուցե հեռուստացույցով դա այլ կերպ է նայվում, բայց ֆուտբոլային դաշտում էմոցիաները բոլորովին այլ են։ Էներգետիկա։ Ես կուզեմ ձեր կողմից լսել ամենասիրելի ուտեստը, հետո մեր հյուրից իմանանք հայկական ամենասիրելի ուտեստը։ Իրականում ես եւ պաելիա եմ շատ սիրում եւ գազպաչո եմ շատ սիրում։ Գազպաչոն դա Գազպաչոն իմացա, բայց այն մեկը պաելիան փլավն է, որը իսպանացիները տարբեր շրջաններում տարբեր կերպ են անում եւ Գալիսիայում տարբեր բրնձով, ծովամթերքով տարբեր տեսականի կա եւ նաեւ շատ հաճելի է ու շատ համեղ է պուլպո գայեգո։ Գալիսիան Իսպանիայի հյուսիսային հատվածն է, որտեղ մեծ այսպես ամաններով մեր խաշը գիտեք, չէ՞, ասենց մեծ կացաներով։ Այ Գալիսիայում այդպես մեծ կացաներով պուլպո են պատրաստում, ասենց մեծ ութոտնուկներ, մեծ ութոտնուկներ են, որը օվկիանոսից հանվում է, Ատլանտյան օվկիանոսից հանվում է, եփվում է անմիջապես շուկայի այդ կենտրոնական հրապարակում եւ կտրտում են եւ դու կարող ես օգտվել։ Ինչ է սիրում մեր հյուրը հայկական ուտելիքից։ ¿Qué comida le gusta más en cuanto a la comida española en general? A mí me gusta todo. Իրեն ամեն ինչն է դուր գալիս։ Տոլմա, չգիտեմ, խորոված։ Todo. Me gusta la paella. ¿Y en cuanto a la el comida armenia has pulpo. probado algo? He probado algunas cosas, lo que pasa es que no me acuerdo los nombres. Հա, շատ բան եմ փորձել, անունները չի հիշում ուղղակի հայկական ուտեստների։ Pero me encanta todo. Բայց իս դուր է գալիս։ Ես առաջարկում հիշել է տոլման, խաղողի տերևի մեջ փաթաթված միսը կամ կաղամբի ու միշտ ուր գնաք տոլմա ուզեք։ Dice que hay una comida típica armenia que se llama dolma. Se hace con hojas con carne picada y con hojas de uva. Y se dice también se hace con varios legumbres y a donde quiera que estés pida dolma. Un dolma voy a pedir. siempre es aconsejable. Կամ խաշ ուղղակի մեր ութոտնուկով։ Չէ, խաշի համար շոկ է։ Caldo madrileño. Չէ, բայց պետք է ասել, որ այդ մշակույթը ստիպում է, որ անպայման ցուրտ լինի, որպեսզի խաշ ուտի։ Callos a la madrileña. Իրենք էլ ունեն ճիշտ ասած խաշի նման մի ուտեստ, որը կոչվում է callos a la madrileña։ Մոտավորապես անհարեցի, որ իմանանք այդ խաշը ինչն է, էլի։ Այո։ Մենք ձեզ հաջողություն ենք մաղթում, Ձեզ հաջողություն ենք մաղթում, հուսանք էլի արեք ունենանք այս տաղավարում, հետաքրքիր ծրագրերի շրջանակներում հանդիպել խոսել։ Pensamos que en el futuro vamos a hablar Encantado. del marco. Շնորհակալություն։ Ցելի հեռուստադիտողն է, դե գովաստ մեր եթերում չենք հեռանում էկրաններից, քանի որ մենք գնում ենք խոհանոց եւ տեսնենք Որտե բոլորը սովածացանք։ Եվ տեսնենք ինչ է հյուրասիրելու մեզ վաղեն։